Եթե ես եկեմ քան երկու հաղորդ են քոքով, հաղորդ են լեզուներով, աստո խոսնասմա լեզուներով խոսացող իր անձն աշինում։ Ուրեմն ասումա մեր անձերը հաստատենք ամենասուրբ հավատքի վրա սուրբ քոքով հաղորդ կանրով, ամեն։ Եկեք մի քանի րոպե ուղղակի արձակենք քոքով հաղորդը, որտեղ Հիսուսն ասեց ինձ հավատացողի փորից պիտի կենթանի ջրի կետեր բխեն։ Գրած է Եսայ ասում այն քոքու համար, որ ստանալու էի։ Եկեք թույլ տանք, որ այդ կետերը բխեն, եկեք թույլ տանք, որ այդ ջրերը հոսեն, ամեն, կյանք տվող ջրերը, կյանք տվող կետերը, հալելույա, ռիմաճա սոբորո քոնդորո պրեմանդա սապրա քենդարա ռասայա, իֆլեբեդերը մեսի պրոքի անդարա ռասեմենդերը վեջեյա, լերկան բուսոբրո քոնդորո բուսիանա քանդարա ռասի, ալելույա, իրո կոչոսեյա, Mando prevedere messi prechindar la mandara la pace se prechendere messeia Lorando so prechendere messi prochim borle candara la bassaia Al cnora galen sur focut hamar Cnora galen cocu parchem neri hamar Cnora galen cocu pătug neri hamar Li so precandara la basse mendere pe premandara la bassia Ai snor orva hamar e vă cnora galen Ai snor orva meșken tanuțian e vă hamar e vă cnora galen Chianchi hocu hamar e vă cnora galen Li so Prekhandara la basse mendere rebe premendere rebe sia E meg esor mer nersiz arzakum e ket kyanki gedere Meg asum e tog luis lini Liso prekhandara la basse mendere rebe ceia Meg asum e tog amain zafki Lo preme se prikon do premandara la basaya Ilo buso prekendi ala la basia Meg esor koko mankale ap meg amet khabar neri gra Vor psiko luis e zaki Ilo bojo se berekendere rebe se mendere rebe preia Libramo sopra condoro la vostra mandala la patria Tu puce sanu ma un men chavar kolu Tu puce sanu ma un men chavar tragi E vastat mes ko chorurte Ko luisi chorurte Ko chavu tiam chorurte Ko artaru tiam chorurte E mek mi anu mek es orkez E vas mek ayo e va men Liso pre kandala la va pre mendere le vesia Artsakhi amar mek markare anu mek Tog luis lini Asso parki gidutian luise Tog tzaki es yerkrum Ishpes alekak na ծակում, ինչպես արշա լույսնա երևում, թող են աստծո փառքի գիտության լույսը այս երկրում ծակի, որպեսզի ամեն աչք տեսնի արդյունքը, ամեն աչք տեսնի քո հոգու շարժը, ամեն աչք տեսնի արդարության պտուղը, երբ հետևանքը, լիսո բրեքան հարարաբաս է մեն դերերը վրեյա, լով հրապոջոս է բրեք մեն դերերը վրիման դարարաբասայա, լեր ամասո բրոք են դերերը վսիա, այո արցախի համար չենք դրելու, Արցախի համար չեք դրելու եւ Հայաստանի համար դադար չեք տալու։ Ինչեւ որ ծաղկի նրա արդարությունը արշալույսի պես եւ Երևան նրա փրկությունը փոցաբար ջահի պես։ Լոսո պրեքենդերը եւ ֆրեմանդարա բասայա։ Եվ աստոտ մոստ քեզ ասում է եկեղեցի, դու ուտ դիլոս սուրպել մի դրեք եւ դադար մի դրեք։ Ինչեւ որ նա մեր երկիրը շինի օրդություն, լոսո պրեքենդերը եւ Եմ ես հարթարյանում ենք ես երկի, մեր երկիրը արդարության երկիրա, մեր երկիրը շնորքի և խաղաղության երկիրա, մեր երկիրը արդության և ավետարանի երկիրա, մի պրոբոսով հեք ես դրերևեսիա, թողոր ես երկում ծակած արդարությունը, թողողի անդող շրջակա միջավայրը, նոր ռոբոսով հեք ենդրերևեսիա, մի ռամոսով հեք ենդրերևեսիա, թող ամեն ազգերը դառնա և տեսնե, թող ամեն ազգերը դառնան և տեսնե մեր երկրի արդարությունը, նոր պրոմոս է բերեք ենդրերևեսիա, շնորհակալ ենք այդ, ողանում ենք եսին, ամեն օրհնություններից համար, իշխանության համար, արդարության համար, շնորհակալ ենք այդ, քեզ ենք տալիս ամբողջ փառքը, մեր Տեր ու Քրկիչ Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում, եւ եկեղեցին ասեց, ամեն, ամեն։ Եկեղեցի, ես չգիտեմ, դու նկատում ես թե չէ, բայց հոգևոր մթնոլորտը մեր երկրում բավականին շիկացած է, եւ այն մարգարեությունները, որ դու անում եւ խոսում ես, սրանք հենց այնպես չեն վերադառնում, գրված ասա պարապ տեղը չի վերադառնում, այլ հաջողվում է նրանում ինչի համար ուրախացվել է։ Ես գիտեմ, որ չարը ունի իր չար ծրագրերը, ես գիտեմ, որ հեթանոսներ ունեն իրանց հեթանոսական խորհուրդները, բայց ես նաև գիտեմ, որ Տեր ունի իր խորհուրդը, որը հաստատ է հավիտյան։ Հեթանոսների խորհուրդները փուչ են լինում, հեթանոսների խորհուրդները
չեղարկման ենթակա է, բայց նրա խորհուրդը հաստատ է հավիտյան։ Նրա խորհուրդը ոչ ոք չի կարող չեղարկել։ Իսկ նրա խորհուրդը արդարության խորհուրդն է, խաղաղության խորհուրդն է, ուրախության խորհուրդն է, շնորհքի խորհուրդն է, ամեն։ Եվ որևէ մեկը ի զորու չի չեղարկել նրա խորհուրդները, ամեն։ Եվ եկեղեցին կանգնած այդ ծառայության հետևում, ամեն։ Եկեք մի քանի րոպե նստենք Աստծո աշխարհ ներկայության մեջ։ Ես շատ կարճ կփորձեմ սրտումս խոսք կամ արդարական փոխանցել, և կշարունակենք մի քիչ բարեխոսել ու աղոթել մեր երկրի և իրավիճակների համար։ Խնդրեմ, համեցեք նստեք, շնորհակալություն Փառաբանության ծառայությանը, մեր նվիրատվությունները մենք վերջում կանենք, ընծաները մեր զոհերը, մեր սիրոնը, վերները մենք վերջում կբերենք Տիրոջը։ Հիմա ուզում եմ միասին նայենք իրար հետ Եզեկիել Մարգարեության 37-րդ գլուխը։ Եթե դու գիրք ունես և հետևում ես, խնդրեմ ինձ հետ միասին բացիր Եզեկիելի Մարգարեություն, սա Երեմիայի ողբերից հետո է, Եզեկիել Մարգարեություն 37-րդ գլուխ։ Ես Երևանում հպանցիկ խոսեցի երեկ այս մասին, բայց սրտում ստա, որ մի փոքր ավելի ծավալում ենք, որովհետև սա Մարգարեական է, այն և Աստծո հոգին հիմա առաջորդում է մեզ կոնկրետ գործնական ծառայության և գործնական քայլերի։ Ուրեմն Եզեկիելի Մարգարեություն 37-րդ գլուխ առաջին խոսքից կարդանք։ Եթե իմ ձայնը լսելի չլինի, իմացուցակ նորից կվերցնեմ միկրոֆոնը։ Լսելի չի, գիտեմ։ Լսելի չի։ Ձեր մեն Եզեկիել Մարգարեություն 37-րդ գլուխ առաջի խոսքից։ Տիրոջ ձեռքը ինձ վրա եղավ, և Տերը ինձ դուրս հանեց հոգով, և ինձ դուրս հանեց դաշտի մեջ, դա լիքներ ոսկորներով, և ինձ մանացեց նրանց վրա շուրջանակի, այսինքն շուրջ բոլորը, և ահա նրանք խիստ շատ էին դաշտի երեսի վրա, և ահա շատ չորացած էին։ Մարգարեն ասում է, Տիրոջ հոգին հոգով ինձ հանեց դաշտի մեջ, և այնտեղ շատ ոսկորներ տեսա, որ չորացած էին, և ինձ ասեց, մարդու որդի, միթե կկենթանանան այս ոսկորները, և ես ասեցի, ո Տեր Եհովա, դու գիտես։ Ես ուզում եմ այս շատ, որ ասում է, շատ չորացած էին, սրա վրա մի փոքր մտածենք, խորհրդացենք, ինչ ա ուզում ասի Աստծո խոսքը, ինչ վերցնենք, ինչ ընկալենք ստեղից։ Այսինքն, անհուսության ամենավերջի աստիճանը, անհուսության ամենավերջի ստադիան, որ մարդկային տարբերակներով, մարդկային ճանապարներով որևէ շանս, երկ և լուծում չկա, այսինքն այդ ոսկորները լվացա շատ չորացած էին։ Մարդու որդի, միթե կկենթանանան այս ոսկորները, և ես ասեցի, ո Տեր Եհովա, դու գիտես, և նա ասեց ինձ, մարգարեացի այս ոսկորների վրա, և ասա նրանց, ով չորացած ոսկորներ, լսեցեք Տիրոջ խոսքը։ Ես իհարկե շարունակությունը կարդամ, ինչ է ասում մարգարեացի, բայց ես ուզում եմ, որ անմիջապես դու հիմա հասկանաս, որ դու գիտես, թե ինչ ա պետք մարգարեանալ, դու գիտես, թե ինչ ա պետք խոսալ ամայության վրա, որտեղ նրա հոգին քո մեջ է։ Եվ Երեմիա 31-րդ գլխում ասում է, համաձայն նոր ուղտի, երբ որ ես նոր ուղտ կկապեմ Իսրայելի տան և Հուդայի տան հետ, այլևս որևէ մեկը կարիք չի ունենա, որ իրան սովորացնեմ, այլ ամենքը կճանաչեն ինձ, որովհետև ես ամենքի մեջ պիտի բնակվեմ, և դու գիտես, որն է ճշմարտությունը, դու քո հոգու խորքում գիտես, ինչ ա պետք մարգարեանալ, ինչ ա պետք խոսալ ամայության վրա, անպտղության վրա։ Եվ այսօրվա իմ, եթե փորձեմ վերնագրային ձևակերպում անել խոսքիս բուն նյութը կամ բուն պատգամավորն է, եկեղեցին կանչված չի, եկեղեցին երկրի վրա չի ու
ուղղակի մազապուրծ լինելու իրավիճակներից։ Եկեղեցին երկրի վրա է խոսալու այդ չորացած ոսկորներին ամայությանը և երկիրը տիրոջ համար Վրաստան դարձնելու։ Եկեղեցին այս առաքելությունն ունի վաղուց արդեն։ Եվ ժամանակավրե բա խոսալ, որ մենք պարզապես իշխանություն ունենք ինչ-որ երևույթներ, ինչ-որ իրավիճակներ, իրա թևերի վրա չարգոքիներ ու սրանք առաջի դասարանն է, մենք անցանք։ Եկեղեցին հիմա կանչված է խոսալու իրավիճակներին, բայց ինչն է պատճառը, ինչի ենք մենք երկար ժամանակ խոսում մտքի նորոգության մասին, որտեղ որպեսի խոսանք, նախ մենք պետք է մեր միտքը նորոգենք և գիտակցությունը փոխենք, թե ինչ է պետք խոսալ։ Երբ որ դու չորացած ոսկորներ կտեսնես, քո հոգում դու գիտես, թե ինչ է պետք խոսալ, բայց շատ կարիք կա, որ դու քո միտքը նորոգես, որպեսզի այդ չորացած ոսկորների իրողությունը հակառակ կամ բացասական իմաստով չազդի քո վրա։ Դրանք խոսում են, երբ որ դու կանգնած ես փակուղու առաջ, երբ որ դու կանգնած ես ինչ-որ տուպիկային իրավիճակների առաջ, դրանք քեզ խոսում են, դրանք քո վրա ազդում են, դա ազդում է քո հավատքի վրա, դա ազդում է քո էմոցիաների վրա, դա ազդում է քո հոգեբանության վրա, բայց Աստծո խոսքն ասում է, ոնց որ մարտահրավերն է դի, կկենթանանան արդյոք այս ոսկորները, և Մարգարեն ասում է, Տեր, դու գիտես, Աստված ասում է, մարգարեացի այս ոսկորների վրա, և ասա նրանց, ով չորացած ոսկորներ, լսեք տիրոջ խոսքը, ես չգիտեմ քո կյանքում այսօր կոնկրետ քո շրջանակում որն է այդ չորացած ոսկորը, բայց մենք բոլորս կանգնած ենք մի գլոբալ խնդրի առաջ, և սա մեր երկրի աշխարհակաղակական, ինչ-որ առնում ռազմակաղակական հարցն է, որ այլընտրանք չունի, սա պիտի ծաղկի, այս ոլորտը պիտի ծաղկի, այս ոլորտում այլևս պիտի չորություն չլինի, այս ռազմակաղակական իրավիճակի կամ քաղաքական, աշխարհակաղակական իրավիճակում միակ ելքը արթնությունն է, եկեղեցին է այս հարցը լուծելու։ Որևէ քաղաքական գործիչ չի կարող լուծել այս հարցի ելնել, որտեղ այս հարցերով պետք է հոգևորներում զբաղվել, իսկ հոգևորներում զբաղվում է միայն եկեղեցին։ Դրա համար ես այսօր քաջալերելու եմ, որ մենք մարգարեանանք, մենք ամեն օր, երբ որ կարթնանանք, մարգարեանանք, խոսանք ինչ-որ չորացած ոսկորների վրա։ Ով չորացած ոսկորներ, լսեցեք տիրոջ խոսքը, այսպես է ասում Տեր Եհովան այս ոսկորներին, ահա ես ձեր մեջ հոգի պիտի դնեմ, և դուք պիտի կենթանանաք, և ձեզ վրա ջիղեր պիտի դնեմ, և ձեզ վրա միս պիտի բերեմ, և ձեզ վրա պիտի մորթով պատեմ, ձեզ պիտի մորթով պատեմ, և ձեր մեջ շունչ պիտի դնեմ, և դուք պիտի կենթանանաք կամ հոգի, և պիտի իմանաք, որ ես եմ Տերը։ Եվ Մարգարեն ասում է, ես մարգարեացա, ինչպես որ ինձ պատվիրեց, և մի ձայն եղավ, հենց որ մարգարեացա, և ահա մի շարժում, և ոսկորները մոտեցան, ոսկոր, ոսկորի մոտ, և տեսա, և ահա նրանց վրա ջիղեր և միս եկավ, մորթը պատեց նրանց վերևից, սակայն շունչ չկար նրանց մեջ, և գրված է, որ ես մարգարեացա, ինչպես որ ես պատվիրել էր, և շունչը նրանց մեջ մտավ, Աստված ասաց, մարգարեացի շունչին թող գա նրանց մեջ, շունչը եկավ նրա մեջ, և նրանք կենթանացան և կանգնեցին իրանց ոտքերի վրա, և մի խիստ շատ մեծ բանակ էր, և մի խիստ մեծ բանակ էր։ Հիմա ասում եմ հարց տալ, ինչ կլներ, եթե չմարգարեանար Մարգարեին։ Արդյոք Աստված ուզում է, որ բոլոր չորացած ոսկորները կենթանան։ Ես ասում եմ չորացած ոսկորը, դուք հասկացիք, ես ինչ եմ ուզում ասում, սա ցանկացած ոլորտին կարա վերաբերվի։ Արդյոք Աստված ուզում է, որ քո կյանքում չորացած ոսկորները կենթանան։ Իհարկե ուզում է, բայց ինչպես ասա աշխատում, ով պիտի անի սա։ Եկեք իրավետ նայենք Եսայա մարգարեություն 43-րդ գլուխ, երկու գիրք հետ դառնանք, Եսայա 43, 18-րդ խոսքից։ Առաջինները մի հիշեք և հին բաները մի մտաբերեք, ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի, մի թե չեք իմանա, նաև մի ճանապարհ եմ շինելու անապատում, ամայի տեղերում են գետեր։ Սա թերևս նույն նկարագիրն է,
չորացած ոսկորների առումով։ Անապատում մի ճանապարհ է բացելու, հարթելու եւ ամայի տեղելու գետեր։ Գրված է, ես նոր բան եմ անում, Աստված ասում, ես ասեմ Աստված հենց հիմա, հենց այսօր մեր կյանքում, մեր եկեղեցում, մեր երկրին ասում է այս խոսքը, ես մի նոր բան եմ անում, հիմա պիտի հայտնվի։ Եվ ամեն աչք պիտի տեսնի, գրված է, մի թե չեք տեսնի ես նորանում, ամեն աչք պիտի տեսնի, առաջինները մի հիշեք, առաջվա բաները մի մտաբերեք, գիտես, երբեմն սատանան փորձում է քեզ հիշողության միջոցով, քո մտքի եւ հիշողության միջոցով քեզ կապած բարել քո անցյալի հետ, անցյալ բոլոր ծախողումների հետ, անցյալ բոլոր պրոբլեմների հետ, անցյալ մարդկային փորձառությունների հետ, բայց գրված է, առաջի բաները մի հիշեք, առաջվա բաները մի մտաբերեք։ Երբ որ Աստված ասում է, ես մի նոր բան անում, գիտես, Աստված սովորություն ունի, ինչ որ անում, ինքը փառավոր անում, դա իր բնույթն է, դա իր էությունն է, ինքը թերի բան չի անում, ինքը այն ինչ որ ինքը անի, դու դրա առումով վկայելու ես, որ սա լավագույն բանն է, որ կարար պատահերից, սա լավագույն բանն է, սրա առումով դու պիտի վկայես, որ այն ինչ որ իմ աչքերը չտեսան, այն ինչ որ իմ ականջները չլսեցին, այն ինչ որ իմ սիրտը չընկավ, այն Տերը տվեց ինձ օրհնելու համար։ Եվ Աստծո խոսքը այդպես էլ վկա հիմա։ Ես քեզ պիտի տամեն ամեն բաները, ինչ որ մարդու աչք չտեսա, դա մարդկային բոլոր հասկացողությունից ու փորձառություններից վեր է։ Արցախում մեր երկրի այս իրավիճակում, ինչ որ առում ճգնաժամային մարդկային տեսանկյունից իհարկե, ճգնաժամային իրավիճակում լուծումը այն, որ պիտի լինի, սա մարդկային հասկացողությունից վեր է, սա մարդկային տրամաբանությունից վեր է։ Եթե նկատել եք, բոլորը կանգնած են փակուղ առաջ, եւ որևէ մեկը չի իմանում ինչ ասի, որևէ մեկը չի իմանում ինչ սպասի, որովհետեւ այն ինչ որ մարդու աչք չտեսա, եկեղեցի ես հիմա Մարգարեանում եւ կոչ եմ անում, որ մենք ամեն օր սա Մարգարեանանք, այն ինչ որ մարդու աչք չտեսա, այն ինչ որ մարդու ականջ չլսեց եւ մարդու սիրտ չընկավ, այն Տերը պատրաստեց Արցախի համար եւ մեր երկրի համար, որովհետեւ մեր երկիրը շինի օրհնություն, մեր երկիրը շինի օրհնության եւ արթնության երկիր, դու հավատում ես սրան։ Դու իմ ապրում ես այստեղ, ես երկիր, քո համար Իսրայել Արցախն է, քո համար Հուդայի երկիրը, քո երկիրն է, այն տարածաշրջանը, որում դու ապրում ես, եւ դու արտոնված ես ապրելու օրհնված երկրում, դու արտոնված ես ապրելու արգասաբեր երկրում։ Եվ սա տիրոջ հայրական բարի մտադրությունը եւ բացարձակ կանգնակ քո համար, սուվերեն կանգնակ քո համար, որ դու ապրես, նախ դու ապրես, եւ դու ապրես այլ ավելիով լի կյանքով, եւ դու ապրես օրհնված եւ արգասաբեր հարուստ երկրում, խաղաղ երկրում եւ լավ երկրում, ամեն։ Առաջվա բաները մի հիշեք, դուք շատ լավ հասկանում եք, ես ինչ եմ ասում, ես հիմա ինչի մասին եմ խոսում։ Առաջվա բաները մի հիշեք, սա կարող ես վերցնել քո կյանքում, քո նեղանձնական իրավիճակի համար, մեր երկրի համար։ Առաջվա բաները մի հիշ, եթե կարաս չոր մեկին ասես, առաջվա բաները մի հիշեք, առաջվա բաները եւ հին բաները մի մտաբերեք։ Կորինթոսներին ասում է, նոր ասելով այն առաջինը հնացրեց, եւ այն որ հինա մոտը ապականության, այս առումով վերցրի այս ճշմարտությունը, հին բաները մի մտաբերեք, դա արդեն պոտենցիալ ապականված է, դա հինա, դա անցյալ է, առաջվա բաները մի մտաբերեք, լսի, եթե կարող ես հիմա ուշադիր լսի եւ վերցրի այս ուղղակի ինչ եմ ասում, որպեսզի դու կարողանաս վերցնել այն նորը, որպեսզի դու կարողանաս մտնել այն նորի մեջ ողջ պոտենցիալով, դու պարտավոր ես մոռանալ առաջվա բաները, դու պարտավոր ես ձերբազատվել հին բաներից, դու պարտավոր ես կտրել ամեն հին կապանքները, քեզ անցյալի հետ կապող բոլոր հիշողությունները, մտքերը, վախերը, տագնապները, մարդկային բոլոր փորձառությունները, հետո ինչ մի ժամանակ դու հավատացել ես, բայց չես բժշկվել, առաջվա բաները մի մտաբերեք, հիմա ես նոր բան եմ անում, հիմա դու բժշկվելու ես, հիմա դու արդարանալու ես, հիմա դու ուրախանալու ես, հիմա դու մխիթարվելու ես, հիմա դու սփոփվելու ես, առաջվա բաները մի մտաբերեք, ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի, մի թե չեք իմանա, նաև մի ճանապարհ եմ շինելու անապատում, ամայի տեղերում են գետեր։ Աստված ասում է, եթե դու քո իրավիճակը գնահատում ես, որ սա կատարյալ չորություն է, եւ ես որևէ ելք չեմ տեսնում, քեզ հուսադրող որևէ օազիս չկա, Աստված ասում է, ես անապատում նոր ճանապարհ եմ հարթում, ճամփա հարթողը ես եմ, ես նոր ճանապարհ եմ հարթելու, եւ ամայի տեղերում գետեր եմ հոսելու, ամայի տեղերում գետեր եմ հորդելու։ Դու մարդկային հասկացողությունով ու դրանաբանությունով մտածում ես, բայց ինչպես ասա հնարավոր, սա հնարավոր չի,
սա մարդկային հասկացողության համար հնարավոր չի, մարդկային ճանկերով սա հնարավոր չի, այո դու ճիշտ ես մտածում, որ սա հնարավոր չի, բայց ճանապարհ հարթող անապատում նա է, եւ Աստուծո խոսքն ասում է նա է հոգնածին ուշ տվողը, նա է կարողություն չունեցողին կարողություն հակցնողը, ընդդիր կտրիչները թուլուցնող կթուլանան, զորավորները կընկնեն, բայց տիրոժն ապավինողները կնորոգվեն ուժով, ինչի, որովհետեւ նրանք հայլում են անապատում հարթված այդ ճանապարհով, նրանք տեսնում են ամայի տեղերում այդ գետերը, այդ օգնության գետերը, կյանքի գետերը, ինձ պիտի փառավորեն դաշտի գազանները, շակալներն ու ջայլանները, որովհետև ջուր պիտի տամ անապատում գետեր ամայի տեղերում իմ ընտրյալ ժողովրդի խմեցնելու համար։ Ես ուզում եմ հարց տալ, ովքեր են նրա ընտրյալ ժողովուրդը, ով ան նրա ընտրյալ ժողովուրդը, Քրիստոս Հիսուսի մեջ ցանկացած ոք նրա սիրելին է, նրա միակն է, դու գիտես, որ դու տիրոջ միակն ես, Տերը քեզանից երկրորդը չունի, դու նրա միակն ես, դու նրա ամենասիրելին ես, ջուր պիտի տա անապատում գետեր ամայի տեղում իմ ընտրյալ ժողովրդին խմեցնելու համար։ Երբ որ մյուս շնչավոր մարդկանց համար չորություն է, Աստված հենց այդ նույն իրավիճակում քեզ համար անապատում գետեր է տալիս, քո համար ջրի աղբյուրներ է բացում, միևնույն իրավիճակում, միևնույն պարագայում, երբ որ ինչ-որ մեկի համար կատարյալ չորություն է, երբ որ ինչ-որ մեկը կյանքի իմպուլս չի ունենում ապրելու, դու ապրում ես, եւ դու ապրում ես երջանիկ, դու ապրում ես ուրախ, հաղթական, հաջողակ, որտեղ անապատում նա գետեր է տալիս, անապատում նա մի նոր ճանապարհ է հարթում, ոնց եք մտածում, որն է այդ նոր ճանապարհը, ի՞նչ է նշանակում անապատում ճանապարհ պիտի հարթեմ, նաև մի ճանապարհ եմ շինելու անապատում, ամայի տեղերում են գետեր։ Մենք իհարկե կվերադառնանք այստեղ, բայց ուզում եմ մի քանի էջ հետ թերթենք, գնանք Եսայա 35-րդ գլուխ, այնտեղ պողոտա եւ ճանապարհ է լինելու, ես կարդում 8-րդ խոսքը, եւ նրան սուրբ ճանապարհ է ասվելու, նրա վրա պիղծը պիտի չանցնի, եւ նա նրանցն է, ճանապարհ գնացողը եւ տկարամիտներն էլ չեն մոլորվի, այնտեղ առից չի լինի եւ գիշատիչ գազան չի գա նրա վրա եւ այնտեղ չի գտնվի, եւ փրկվածները ման կգան, որտեղ այդ ճանապարհով։ Հիմա դուք հասկացաք ինչի մասին է խոսքը, ինչ ճանապարհով են ման գալիս փրկվածները, որտեղ են ապրում փրկվածները, Քրիստոսի մեջ, դա Քրիստոսն է, այդ ճանապարհը Հիսուսն է, այդ ճանապարհի անունը Հիսուս է, անապատում մի նոր ճանապարհ պիտի արդեմ, այդ ճանապարհի անունը Հիսուսն է, լսի, էական չի դու ինչ անապատում ես, էական չի ինչքան ժամանակ է դու անապատում ես, էական է, որ Աստված անապատում ճանապարհ ունի հարթելու, եւ այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոս է, եւ էական չի, ես թե ուղի իմաստով, թե այլաբանորեն եմ ուզում ասեմ, էական չի ինչ իրավիճակներ եւ ովքեր են քո դեմ, էական է, որ Հիսուսը քո հետ է, էական է, որ Հիսուսը քեզ չի հանդիմանում, քեզ չի դատապարտում, էական է, որ Հիսուսը քո մեջ է, դրա համար կապ չունի ինչ խնդիրների ու դժվարությունների մեջ ես, դու երբևէ հայտնվել կամ մնաց, էականն է, որ հենց այդ նույն իրավիճակում Աստված ճանապարհ ունի բացելու, ամեն օր նորովի թալ ճանապարհ ունի բացելու, եւ այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոսն է, եւ Պողոս Առաքյալը աղակում ասելով, ուրեմն հիմա որևէ դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար, որ կյանքի հոգու օրենքը Քրիստոսում ազատեց ինձ մեղքի ու մահվան օրենքից, դա շնորհքն է, դա շնորհքի ճանապարհն է, դա Հիսուս Քրիստոսն է, դա կյանքի հոգու օրենքն է, որ քեզ միշտ տալիս է անել բաներ, որ հնարավոր չի բնական ու շնչավոր մարդու համար, որ քեզ միշտ տալիս է լինել տեղերում, որը հնարավոր չի միևնույն անապատում մեկ այլ շնչավոր մարդու համար, եւ այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոս է։ Հիմա այն ամեն օրհնությունները, որ ես կարդացի, ես սա պայմանավորված այդ ճանապարհով, եւ այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոս է։ Ես գիտեմ, որ դու հավատացել ես Հիսուսին ու ընդունել ես, բայց ես ուզում եմ քեզ քո աչքերը լայն բացես, ամեն օր անկախ դրանից ինչ իրավիճակի եւ պայմանների մեջ կհայտնվես դու, հենց այդ պայմանում, հենց այդ իրավիճակի մեջ Աստված ճանապարհ ունի հարթելու, եւ Հիսուս Քրիստոսը պատասխանն է այդ իրավիճակի, Հիսուս Քրիստոսը երկն լուսման եղանակը, տարբերակն է այդ իրավիճակին, Հիսուս Քրիստոսի մեջ որևէ
ցախողում չկա, նրա մեջ որևէ փակուղի չկա, այստեղ չի աշխատում, չի ստացվում, չեմ կարողանում, չի լինելու, այս բարակա, այս արտահայտությունները խորթ են Հիսուսի մեջ։ Ինչի կարիք որ դու ունես, դա Հիսուս անվան մեջ է, դա Հիսուս ճանապարհի մեջ է, դա շնորհքի ճանապարհն է, դա քեզ այս աշխարհի միջավայրից առանձնացնող, իզոլացիա անող գերբնական կյանքի հոգու օրենքի մեջ եղող ճանապարհն է, եւ դրան ունի Հիսուս Քրիստոսը։ Միևնույն հիվանդություն, ես ուղղակի ասեմ, բարձ օրինակներ բերեմ, միևնույն հիվանդությունը ինչ որ մեկը մահանում է, այսինքն ինչ որ մեկը վերակերում է դան կողմից։ Ոնց ապենց մնում, ինչպես ապենց մնում։ Միևնույն իրավիճակում մեկը մխի թարվում, շարունակում ապրել, իսկ մյուսը գրված է Ռաքելը չեր ուզում ողբում էր, Ռամայի մեջ ողբ կա, Ռաքելը ողբում էր, և չեր ուզում մխի թարվում, որտեղ որդիները չկային։ Աստված անապատում ճանապարհ ունի հարթել, և այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոսն է։ Ես գլխի առաջի խոսքից եմ ուզում բարձալ, Եսայա 35-ից առաջի խոսքից։ Անապատն ու չոր երկիրը կուրախանան, և կցնցա ամային, ու կծաղկի շուշանի պես։ Անապատն ու չոր երկիրը կուրախանան, և կցնցա ամային, և կծաղկի շուշանի պես։ Կբացվի, կծաղկի և կցնցա ցնցալու և բարձրաձայն երգերով։ Լիբանանի փառքը նրան կտրվի, Կարմելոսի և Սարոնի վայելչությունը, նրան կտեսնեն Տիրոջ փառքը, Տեր Աստծո վայելչությունը։ Հիմա երրորդ խոսքը վերցրա հենց քո վրա։ Ուժովացրեք թուլացած ձեռքերը և դողդոջուն ծունկերը զորացրեք։ Ասեցեք թուլասիրներին, ուժովացեք և մի վախեցեք։ Կարո՞ղ ես ուժովացնել թուլացած ձեռքերը, դողդոջուն ծունկերը։ Եվ գիտեք, սա ինքնանպատակ չի, սա աննպատակ էլ չի։ Աստված ճանապարհ ունի հարթելու, գծից ենք վերջում, Աստված ճանապարհ ունի հարթելու, և սա ինքնանպատակ չի։ Ինչ-որ մեկին ասա, ուժովացրա դկար ծունկերդ, ինչ-որ մեկին շրջի և ասա, թող զորանան քո ձեռքերն ու ոտքերը։ Ասեցեք թուլասիրներին, ուժովացեք և մի վախեցեք, ահա ձեր Աստվածը գալիս է վրեժ առնելու, Աստծո հատուցումով է գալիս, նա մեզ փրկելու է, այն ժամանակ բացվելու են քույրերի աչքերը։ Աստված վրեժով է գալիս։ Ես մի անգամ այդ մասին խոսացել եմ տերունական ընթրիքին, Աստծո խոսքն ասում է, իմ նա վրեժ ընտրությունը և ես հատուցումը կտամ։ Ի տարբերություն մարդկային վրեժի, ի տարբերություն մարդկային վրեժ ընտրության, նրա վրեժ ընտրության հիմքում ընկած է քեզ հատուցելը, հատուցում տալը, գրված է, այսպետի հատուցեմ ձեզ այն տարիները, որոնում դուք զրկանք եք կրել։ Ինչքան իրական է այս խոսքերը հիմա մեր իրավիճակում և մեր երկրում։ Աստված գալիս է վրեժով և հատուցումով, ահա ձեր Աստվածը գալիս է վրեժ առնելու, Աստծո հատուցումով է գալիս նա և նա ձեզ փրկելու է, որնա ինչում է կայանում նրա հատուցում, եմ մա լսեք, ես 5-րդ խոսքից եմ կարդում, այն ժամանակ բացվելու են քույրերի աչքերը և խուլերի ականջները պիտի բացվեն, ահա սա է Տիրոջ վրեժ խնդրությունը, ահա սա է Տիրոջ հատուցումը, և Տերը մեծ փրկություն ունի մեր համար, մեր երկրի համար, մեր կյանքերի համար։ Այն ժամանակ թրջկոտելու է կաղը եղջերուի պես, սա է հատուցումը, սա է Տիրոջ վրեժխնդրությունը, Տիրոջ վրեժխնդրության հիմքում ընկած է բարիքը, որ նա բարիք անի և հատուցի մեզ են բոլոր զրկանքները, որ մենք երբևէ կրել են, դրա համար ասում եմ մի հիշեք, կտրվեք անցյալից, կտրվեք անցյալ բոլոր հիշողություններից, կտրվեք անցյալ բոլոր ձեր փորձառություններից, բոլոր իրականություններից, ես մի նոր ճանապարհ ունեմ բացելու անապատում, և քեզ համար գետեր կա, որ ես պատրաստել եմ, որ պիտի հոսի։ Այն ժամանակ թրջկոտելու է կաղը եղջերուի պես, և համրի լեզուն օրհներ գելու է, ինչու, որովհետև անապատում ջրեր են բխելու, և ամայի տեղում առուններ, դու հավատում ես սրա, դու հավատում ես սրա, ես չգիտեմ դու ինչ անապատում ես, ես չգիտեմ դու ինչ ամայի տեղում ես, բայց գրված է, անապատում ջրեր են բխելու, և ամայի տեղում առուններ։ Երբ որ ոչ մի շանշ չկա, դու մտածում ես ադեկվատ մտքով և մարդկային
նորմալ տրամաբանության ինչ որ մտածում ես, դու որևէ ելք, լուծում ու տարբերակ չես տեսնում։ Բայց դերն ասում է այն առուն եւ այն գետերն ու աղբյուրները, որ ես պիտեն, դա անապատից է բխել, այսինքն դա մարդկային հնարավորության հետ կապ չունի, դա վեր է բոլոր մարդկային հնարավորություններից։ Մի անգամ այսպիսի մի իրավիճակ ես բազմիցս պատմել եմ, Իսրայել ժողովուրդ ունեցավ այս փորձառությունը, երբ որ թշնամին Բաշարը լինի, եթե չեմ սխալվում, Սամարիան, Իսրայելի մայրաքաղաքը, գրված է, որ արդեն շատ օրհասական էր վիճակը, սովը շատ սաստկացել էր երկրում, եւ արդեն բանը հասել էր, որ մարդիկ մտածում էին իրենց երեխեքին մորթերի մտեին, սա շատ ահավոր է, սա շատ ահավոր է, պատմության մեջ նման դեպքեր գրանցվել են։ Գրված է, որ մարգարեն մարգարացով, որ վաղը այս ժամին, էգուց այս ժամին, ենթադրենք մի կիլո ալյուրը այսքան էժանացած կլինի։ Եվ այնտեղ առարկողներ կային, ինչպես է դա հնարավոր։ Այո, դա հնարավոր չէր, դա հնարավոր չէր, բայց այն ինչ տարբերակով, որ եկավ լուծումն ու պատասխանը, սա ուղղակի մարդկային տրամաբանությունից վրա գրված է, թշնամու բանակը, որ պատկերացնենք շրջապատած է քաղաքին, նստած է իրենց վրաններում, գրված է, Տերը շատ զորքի, շատ մեծ թվականակով զորքի արշավի գրոհի ձայն լսել տվեց իրենց ականջներին, թողեցին ու փախանացին, փախել գալիս, բայց ոչ մեկ չէր գալիս, եւ այդ զորքը չկա, բայց գրված է, Տերը իրենց այդ ձայնը լսել տվեց, թողեց զորքից լավը չընկնեն, բայց մեր Տերը նույնն է, մեր տարբերակներ ունի Տերը, ուժ ասում եմ, ու լավ լսել, անապատում ջրեր են բխելու եւ ամայի տեղում առուններ, խորշակահար երկիրը լճի պիտի փոխի։ Դուք տեսել եք երկիր, որ չորացած է, հողը չորանալու ցենց մեծ-մեծ ճաքեր են առաջանում։ Խորշակահար երկիրը լճի պիտի փոխվի եւ ծարավուտը ջրի աղբյուրների։ Շակալի բնակված բնակարաններում խոտ է բուսնում եւ եղեք, այնտեղ պողոտա եւ ճանապար է լինելու, այնտեղ պողոտա եւ ճանապար է լինելու, որտեղ ամայի երկրում, ծարավուտ երկրում, այնտեղ որտեղ Մարգարեն 45-րդ գլխում ասում է, ես մի նոր ճանապար եմ հարթելու, առաջի բաները մի հիշեք, այնտեղ պողոտա եւ ճանապար է լինելու եւ նրան սուրբ ճանապար է ասվելու, ինչքան դիպուկ է, նրա վրա պիղծը պիտի չանցնի եւ նա նրանցն է ճանապարհ գնացող եւ տկարամիտն էլ չեն մոլորվի, այնտեղ առյուղ չի լինի եւ գիշատիչ գազան չի գա նրա վրա եւ այնտեղ չի գտնվի եւ փրկվածները ման կգա, փրկվածները քայլեն այդ ճանապարհում։ Գիտես, դու շարունակելու ես ապրել այս երկրում, թվում է թե միևնույն իրավիճակում, բայց քեզ որևէ բան չի սպառնալու այլևս, բայց քեզ որևէ վտանգ չի սպառնալու այլևս, որտեղ նա անապատում գետեր է հորդում, նա մի նոր ճանապարհ է բացում եւ գրված այդ ճանապարհի մեջ թրկվածները պիտի մանգան, պիղծ չի լինել այդ ճանապարհի մեջ, դա միակ ճանապարհն է, որտեղ գազանները չեն կարող ապականել ու ավերել, դա միակ ճանապարհն է, որտեղ դու անզերմխելի ես, դու լսում ես, ես ինչ եմ խոսում, Հիսուս անունը միակ միջավայրն է, որտեղ դու անխոցելի ես ցանկացած իրավիճակից, որտեղ որևէ արտաքին գործոն չի կարող սողոսկել եւ քեզ վնասել, որտեղ դու շրջապատված ես Հիսուսով։ Տիրոջ փրկվածները ետ պիտի դառնան եւ գան Սիոն բարձրաձայն երգելով, եւ նրանց գլխին հավիտենական ուրախություն, ուրախության ու ծնծության են հասնելու նրանք, եւ տրտմությունն ու հեծությունը փախչելու է, որտեղ այդ ճանապարհի մեջ, այդ պողոտայի մեջ, Հիսուս անվան մեջ, Հիսուս Քրիստոսի մեջ, այլևս պիտի չտրտմեն, գրված է, տրտմությունն ու հեծությունը պիտի փախչի նրանցից, եւ տիրոջ փրկվածները պիտի ետ դառնան Սիոն,
որ նա Սիոնը, սա խոստումն է, սա հավատքն է, սա շնորհքն է, սա այն միջավայրն է, որտեղ դու զերծ ես քո գործերից, քո ջանքերից, սա տիրոջ հանգիստն է, Պողոս Առաքյալն ասում է, ջանաք մտնել տիրոջ հանգիստը, ի հակադրություն Սինայի, Սիոնում, դու չես վաստակում Սիոնում հորդում է, Սինա լեռը, սա օրենքն է, սա Հագարի խորհրդանիշն է, սա մարդու ջանքն է, սա մարդու գործն է, որտեղ դու պիտի վաստակես, որտեղ դու պիտի մաքարես, մի փոքր ուրախության համար դու պիտի շատ ջանք թափես, մի փոքր խաղաղության համար դու պիտի շատ ցունկեր մաշեցնեի, բայց ի հակադրություն դրան Սիոնը այն երկիրն է, որտեղ բխում է, մի լավ ու լայն, մի լայն ու լավ երկիր, կաթու մեղր բխող երկիր, սա Սիոնն է, սա մատակարարումն է, դա շնորհքի մատակարարումն է, վերցրա տիրոջ մատակարարումը, թույլ տուր, որ շնորհքը մատակարարի քեզ, քո ուրախությունը, քո խաղաղությունը, յետ դար Սիոն, գրված է նրան իմ ժողովուրդը, պիտի յետ դառնան Սիոն, որտեղից պիտի յետ դառնան Սիոն, միանշանակ Սինայից, այն միևնույն իրավիճակում, երբ որ դու վաստակում էր, դու ապում էր վաստակելու մտածելակերպով, վաստակելու գիտակցությամբ ու գաղափարով։ Հիմա արի հետքար Սիոն եւ տես, որ այնտեղ ամեն բան քեզ մատակարարվում է։ Տես այն ինչ որ հնարավոր չէ այն ժամանակ Սինայում մարդկային ջանքերով ու գործերով։ Հիմա դա հնարավոր է դարձել Սիոնում, որովհետև Սիոնում ամեն բաները մատակարարվում է։ Սիոնում է, որ անապատում եւ ամայի տեղերում գետեր է հորդում։ Սիոնի միջավայրում է, որտեղ ծարավուտ երկիրը ջրերի լճի է վերածում, որտեղ անապատում ճանապարհ է հարթում, Բողոտա է հարթում։ Սիոնի մեջ է, որ գերն ու գազանը չեն կարողանում վնասել եւ ապականել։ Համարասը խոսնասնով պիտի ետ դառնան իմ ժողովուրդը Սիոն, դադարի քո գործերից, դադարի քո ջանքերից եւ ապագինի տիրոջ շնորհքի, թույլ տուր տիրոջ շնորհքը մատակարարի։ Եկեղեցի դու երկրի վրա ես, անապատն ու ծարավուտը ջրերի գետերի աղբյուրների վերածես։ Անապատն ու չոր երկիրը կուրախանան եւ կցնցա ամային, կծաղկի Շուշանի պես։ Եկեղեցին երկրի վրա եկեք միասին գնանք Եսայա 40:44-րդ գլուխ։ Եկեղեցին երկրի վրա է, որ խոսա ինչ որ չորացած ոսկորների, ինչ որ փակուղային իրավիճակների։ Գիտես, անխուսափելի, այս այն ինչ որ կարդում եմ, սա անխուսափելի է, սա լինելու է։ Ես ուզում եմ, որ դու իմ հետ միասին խոսած չորացած ոսկորներին։ Ես ուզում եմ, որ մենք միասին անենք սա, եւ Աստված ուզում է, որ մենք միասին անենք սա։ Ամեն։ Օրինակ ինչ կլներ, եթե այս քաղաքում 50-ից 100 արդարության գիտակցությամբ ապրող մարդկանց փոխարեն ապրեին, օրինակ 35,000 հոգի, այդպես է գիտակցությունը։ Հիվանդանոցները դատարկ, բանտերն ու խցիկները դատարկ, բժշկական թափուր աշխատատեղեր, ոստիկանության համակարգ այդ ուժային կառույցները անգործության մատնված, բայց ես ասեմ, սա անխուսափելի է, սա անխուսափելի է, ուղղակի ժամանակի հարց է, եւ մենք ինչքան շատով միանանք այս ծառայությանը, այնքան մենք ավելի շուտ ենք ապրելու այս օրհնյալ միջավայրում եւ մթնոլորտում։ Եսայա 44-րդ գլուխ 2-րդ խոսքից։ Այսպես է ասում Տեր Եհովան, քեզ ստեղծողը, քեզ արգանդից կազմողը, որ քեզ օգնում է։ Մի վախեցի, ով իմ ծառահակող, եւ ով Հեսուրում, որին ես հավանել եմ, որովհետև ջուր պիտի թափեմ ծարավի վրա եւ հեղեղներ չորության վրա, ես պիտի թափեմ իմ հոգին քո սերունդի վրա եւ իմ օրհնությունը քո զավակների վրա։ Ես հիմա անցում եմ կատարում ավելի գործնական ու պրակտիկ կողմին։ Գրված է, ջուր պիտի թափեմ ծարավի վրա, հետո ասում է, իմ հոգին պիտի թափեմ։ Ջուր պիտի թափեմ ծարավի վրա եւ հեղեղներ չորության վրա։ Հիսուսն ասեց, ինձ հավատացողի փորից պիտի կենթանի ջրի գետեր բխեն։ Դուք ինչ որ առանցք տեսնում եք այստեղ, թե չէ։ Այն կարմիր թելը նկատում եք, թե չէ։ Իմ հոգին գրված է, ջուր պիտի թափեմ եւ հեղեղներ չորության վրա։
Ուտաս մենք հոգին պիտի թափեմ ձեր սերունների վրա։ Իսկ Հիսուսն ասում էր, ինձ հավատացողը, իր փորից, իր որովայնից, կյանքի, ընդհանի ջրի կետեր պիտի բխեմ։ Մարգարեն ասում է, անապատում կետեր պիտի հորդեմ։ Ծարավուտ երկիրը ջրերի լճի պիտի վերածվի, խորշակար երկիրը, ամայն պիտի ցնցա, երբ, ինչպես։ Բայց ինչի՞ եկեղեցի միջև հիմա նստած սպասում ես մարգարեությանը։ Եղում ա սպասում եկեղեցին։ Ովքեր են ընդունել Տիրոջ հոգին, ովքեր են նրա հոգով կենթանացածներ։ Հիսուսը Հովհաննես Ավետարանի երրորդ գլխում Նիկոդեմոսին ասաց. «Մարմնից ծնվածը մարմին է»։ Ցանկացած ոք, մենք որ եկել ենք այս աշխարհ, մենք որպես մարմնից ծնվածներ, բիոլոգիական կենդանի էակներ, այս երկրի վրա ենք, այո, եւ ամեն։ Բայց հոգուց ծնվածը հոգի է։ Երբ որ դու ընդունեցիր Հիսուս Քրիստոսին, վերականգնվեց քո որդիությունը։ Այսինքն դու, մենք սիմվոլիկ էսպես ենք ասում, հոգևորապես դու կենթանացար, սկսեցիր դարձյալ գոյություն ունենալ, դու ծնվեցիր նորից հոգուց և հիմա դու հոգի ես, որ ապրում ես մարմնի մեջ, դու մարմին չես, մի ժամանակ էիր դու մարմին, հիմա դու հոգի ես, որ ապրում ես մարմնի մեջ։ Հիսուսն ասաց, ինձ հավատացողի փորից պիտի կենդանի ջրի կետեր բխեն։ Եվ նա այս ասում էր այն հոգու համար, որ առնելու էին։ Հիմա դու առել ես այդ հոգին, հիմա դու հոգուց ծնված ես և դու հոգի ես, դու Աստծո որդի ես։ Ծարավուտ երկիրը ջրերի լճի պիտի վերածվի, ինչպես։ Ավելի պարզ չէ կարաքարոզը Եսուրիս։ Ով պիտի անի սա։ Մենք։ Դի թույլ տանք գետերը բխի, թե չէ, ամեն, ոնց է այդ գետը բխում, երբ որ դու խոսում ես, երբ որ դու ասում ես, թող լույս լինի, արհավիրքը թող դադարի, ամային թող ծաղկի, անապատը պիտի ցնցա, մարդու որդի, կկենթանանա արդյոք ես ոսկորները, իսկ կարող ես մարգարյանալ ես ու ինչ-որ ոսկորների։ Գաս ես որ իրար այդ մարգարյանակ, դու մտածի ինչի համար ես մարգարյանալու, ինչի վրա ես մարգարյանալու։ Այդ ենքան ամբողջական ասա, Աստոխոսն ասում է Քրիստոսի վկայության հոգին, մարգարյության հոգին է։ Մենք հիմա վկայելով Քրիստոսի կատարած ավարտուն գործը խաչի վրա, դավանելով Հիսուս անունը, մենք մարգարյանում ենք։ Այո, չորացած ոսկորներին մենք մարգարյանում ենք, որպեսզի կենդանանանք, որպեսզի անապատը ցնցա, ամային ծաղկի։ Ես է 62-րդ գլուխ և ես վերջացնում, 6-րդ խոսքը։ Քո պարիսպների վրա, ով եկեղեցի, այստեղ Երուսաղեմ ա գրված։ Հիմա Երուսաղեմ մենք ենք, Քրիստոսի մեր Տիրոջ համար Սուրբ Քաղաքը մենք ենք։ Քո պարիսպների վրա, ով Երուսաղեմ, պահապաններ են դրել, նրանք բոլոր օրը և բոլոր գիշերը բնավ պիտի չլռեն։ Դուք, ով Տիրոջը հիշողներ, մի լռեք, մի դադարեք, մինչև որ նա հաստատի և մինչև որ նա Երուսաղեմ օրհնություն չինի։ Դուք ով Տիրոջի հիշողները, ովքեր են Տիրոջի հիշողները, ովքեր են այդ պահապանները դրված այս երկրի պարիսպների վրա։ Դա ես եմ, դա դու ես, դա եկեղեցին է։ Ով Երուսաղեմ պահապաններ են դրել, ինչու՞ն նա կայանում պահապանի ֆունկցիան, ինչով ա նա պահապան։ Իր խոսքով, այո, ամեն աղոթքով, իր խոսքով, որտեղ գրված է մի լռեք, դադար մի տվեք, մինչև որ նա հաստատի, ի՞նչ է հաստատի, քո խոսացած խոսքը, քո արած աղոթքը, գրված է մի դադարեք, մի լռեք, մինչև որ նա հաստատի, թող լույս լինի, մի լռի, մինչև որ նա հաստատի, թող ամային ծաղկի, մի լռի, մինչև որ նա հաստատի, դադար մի տու։ Ով Տիրոջի հիշողներ, մի լռեք և նրան դադար մի տաք, մինչև որ նա հաստատի և մինչև որ նա Երուսաղեմը օրհնություն շինի երկրում։ Տերը երդում է արել իր աչով, իր զորության բազկով, թե քո ցորենը մյուս անգամ չեմ տալու քո թշնամիներին, իբրև կերակուր, և օտարների որդիքը պիտի չխմեն քո գինին, որի վրա դու վաստակեցիր։ Երբ և ի՞նչ պարագայում, ի՞նչ պայմաններում, երբ որ դու չես լռի, գիտես, երբ որ դու լռում ես, ինքնըստինքյան
մոլախոտերն աճում են, ինքնըստինքյան ապականվում ամեն ինչ, որովհետև ուրիշ չլրողներ էլ կան հոգևոր իրականության մեջ։ Երբ որ դու լռում ես, դու թույլ ես տալիս, որ մյուս հակակշիռ խոսքերը գերազանցեն։ Հալելույա, ամեն։ Եկեք մի հատ կարուսել պատկերացնենք։ Երբ որ դու աղոթում ես հոգով, Բողոս Արաքյանն ասում է, աղոթքան եմ հոգով, աղոթքան եմ մտքով էլ, դու խոսում ես իրավիճակին, աղոթում ես հոգով, դու պտտում ես այդ կարուսելը, անընդհատ թափ ես ավելացնում դրա վրա, քո օգտին, որտեղ գրված է, Աստծո սիրողներին անուն բաները գործակցեն դեպի բարը, որ նախասամանցնով կանչված են, հոգու աղոթքերի պայմաններում, բարագայում։ Երբ որ դու լռում ես, արդեն քո լռելը բավարար պայմանն է, որ այդ կարուսելի պտույտը սկսի նվազել արագությունը, հետո կանգ առնի, հետո սկսի պտտվել հակառակորդությամբ։ Որովհետև հեթանոսները խորհուրդներ ունեն, բայց դերը քուչ է անում հեթանոսների խորհուրդները։ Քո լռելը արդեն իսկ հավասարա խթանել չարի ծրագրերի։ Դրա համար դու կանչված ես, որպեսզի խոսես ու չլռես։ Եկեղեցին կանչված է, որ Մարգարյանն է չորացած ոսկորներին։ Նայի քո կյանքը, նայի քո իրավիճակները։ Բայց որևէ մեկը պատասխանատու չի քո կյանքի և իրավիճակների համար քեզանից բացի։ Ավելին։ Որտեղ գրված է՝ մի լռեք և դադար մի տվեք։ Մյուս անգամ գրված է՝ քո ցորենը թշնամին չի ուտելու։ Ոչ էլ օտարների որդիները քո գինին խմեն։ Բայց դուք տիրոջ հիշողները մի լռեք և դադար մի տվեք, միչև որ ես Երուսաղեմը օրհնություն շինեմ երկրում։ Ուզում ես քո երկրի օրհնություն լինի, ուզում ես քո կյանքը օրհնություն լինի, ուզում ես քո կյանքը, ընթացքը, քո երկիրը, քո կենցաղավարությունը տեսնողը վկայի, որ սա օրհնություն է, այս է օրհնությունը, մի լռի և դադար մի տու։ Մարդու որդի կարող ես Մարգարյանալ չորացած ոսկորների վրա։ Կարող ենք այսօր իրարդ Մարգարյանը, կարող ենք այսօր խոսել ինչ-որ իրավիճակների, եկեք դադարենք սպասել տիրոջը։ Սա հին ուխտում շատ խոնարության ամենաբարձր ստադիան նկարագրող արտահայտություն է, սպասենք տիրոջը, սպասում ենք տիրոջը, սպասիր տիրոջը, բայց նոր ուխտում սա ժամանակավրեպ և իմաստազուրկ նպատակավրեպ արտահայտությունը։ Նոր ուխտում ես հակառակ կասեմ, Տերն է սպասում քեզ, տիրոջը սպասել պետք չի, Տերը անելիք չունի, դու սպասում ես, որ Հիսուսը նորից խաչվի, Հիսուսը այլևս չի խաչվելու, դու սպասում ես, որ Հիսուսը նորից հավիտենական փրկակնում և զոհը լի, դա այլևս չի լինելու, ուստի Տերը ուրիշ անելիք չունի, ամեն բան Հիսուս անվան մեջ է, ամեն բան կատարված է, Հիսուսն ասաց, ինչի ես սպասում։ Երբ որ անողն ասաց կատարված է, դու ինչի ես սպասում, ում ես սպասում, Տերն է սպասում քեզ։ Բացվելու է։ Տերն է սպասում մարդկանց, Տերն է սպասում մեզ, Տերն է սպասում եկեղեցուն։ Եկեք այս արտահայտությունը մեր լեքսիկոնից հանենք։ Մենք այլևս չենք սպասել տիրոջը, ոչ թե որ համբերություն չունենք, այլ որ ուշացել ենք, հիմա պիտի վազենք, հիմա պիտի վազենք, եկեք խոսանք, եկեք չլռենք, եկեք Մարգարյանենք, հիմա ես հարցը ուզում եմ քեզ, մարդու որդի, կկենդանանան արդյոք այս ոսկորները։ Այո, ինչպես ես մտածում, եկեղեցի, Արցախում աշխարհաքաղաքական և ռազմաքաղաքական ես իրավիճակից բույս կա թե չէ։ Մեծ։ Ինչ անենք, եկեք Մարգարյանը, ինչի հիման վրա ենք մենք Մարգարյանում, Քրիստոսի կատարած ավարտուն գործի հիման վրա, որը իրա մեջ ներառում է նաև, որ անապատը պիտի ծնծա, ամային պիտի ծաղկի,
Եթե սա մենք գնահատում ենք մարդկային տեսանկյունից ամայություն, ուրեմն դա պիտի ծաղկի, լսի, մի վարկյան է լսի. Ցանկացած ամայության, որ դու կարիչվես, դա դատապարտված է ծաղկելու եկեղեցին, որովհետև դու հայտնվեցի այնտեղ։ Անապատում դու չես դատապարտված մեռնելու, անապատն է դատապարտված ծաղկելու, զորը այն է, որ դու հայտնվես այդ անապատում։ Եվ ես մաղթում եմ քեզ, այս երկրում բազում այդպիսի անապատներ, որ դու հայտնվես այդտեղ։ Չես ասած չէ, ես չանիծեցի, ես օգնեցի մեր երկիրը։ Ես քեզ ուղարկեցի անապատ, ես քեզ ուղարկեցի ամայության մեջ, որպեսզի այն ծաղկի, որ դու գնաս այդտեղ ու որպես պահապան պարիսների վրա չլռես, խոսես, միջև որ Տերը օրհնություն չի, որ դու խոսես, որ քո ներսից կյանքի գետերը հորդեն եւ ստացվի մարգարեական այն խոսքը իրականանա, որ ամայի երկրում պիտի գետեր բխեն։ Դրա համար ես քեզ մաղթում եմ եկեղեցին, բազում այդպիսի անապատներ, որ դու հայտնվես այդտեղ, ամեն։ Եկեք հայտնվենք մեր երկրում, եկեք հայտնվենք ինչ որ իրավիճակների մեջ, հայտնվի, չգիտեմ, օդից ընկի ինչ որ իրավիճակի մեջ, ինչ որ մեկի կյանքում, ինչ որ ոլորտում եւ խոսք խոսա։ Ամեն, ամեն։ Եկեք կանգնենք ոտքի, եկեք կանգնենք, ահենք, դու կարող ես վերջնական։ Եթե դու նվերում ես պատրաստած իրեր, կարող ես վերել քո նվիրատվությունները եւ շարունակենք աղոթել։ Փառաբանության խումբը թող գա։ Մենք պիտի մարգարեանանք այսօր, մարգարեանանք մենք պիտի մարգարեանանք մեր երկրին, եթե դու սա գնահատում ես չորացած ոսկորներ եւ ամայություն, պիտի խոսենք իրավիճակների։ Փառաբանության ծառայություն թող գա։